ասենք Աստծո ժողովրդին բարի եկաք Տերը բաշտելու Աստծո օրհնությունը բոլորիս հետ լինի Գիտեք երկրորդ գալստյան մյութի մասին էինք խոսում Ապշտակության մասին խոսեցինք էլի պիտի խոսենք պիտի շարունակենք որովհետև կարևոր է այդ նյութի մասին երկար խոսել։ Հետևյալ խոսքովը սկսեմ, ինչ է Քրիստոսի երկրորդ գալուստը մեզ համար։ Ես պատասխանեմ, Քրիստոսի երկրորդ գալստյան կարևորությունը դա մեր երջանիկ հույսն է, մենք դրան ենք սպասում և դա շատ կարևոր է և ինչ է դրա կարևորությունը, որ այդքան կարևոր է, որովհետև Քրիստոսի երկրորդ գալուստը մեր երջանիկ հույսն է, մենք դրան ենք սպասում, ուրախությամբ ենք սպասում, ուրախ ենք, որ Քրիստոս երկրորդ անգամ գա, որովհետև դա շատ կարևոր է, մենք նրա գալով այս չար աշխարից պիտի ազատվենք, մենք մարմնի ապագանությունից պիտի ազատվենք, մենք մահվանից պիտի ազատվենք, մենք պիտի փոխվենք, մենք նոր մարմին պիտի ունենանք։ Այս է մեր երջանիկ հույսը և մենք սպասում ենք Տերոջը և որ ինքը գա, ինչպես գրված է մեր քաղաքականությունը երկինքն է, ուրգյալ մենք կսպասենք մեր փրկչին Տեր Հիսուս Քրիստոսին, որ ինչ պիտի անի մեր խոնար մարմինները, եթե աբաշխարած է, հավատացյալի մարմինը խոնար մարմին է։ Մեր խոնար մարմինը պիտի գերբարանափոխի իր փառավորյալ մարմինին գերբարանակից անելով։ Մեր մարմինները պիտի փոխվի, պիտի փոխի դերը։ Մենք մեր մարմինների որդեգրությանն ենք սպասում։ Այ մեր հավատքի կարևորությունը սա է։ Եթե մենք դրան չսպասենք, ինչին ենք սպասելու մենք էլ։ Վերջի դադաստանին։ Հիսուս ասեց, արտունգեցեք և սպասեք ասեց, արտունություն ինչի համար լինի, դադաստանի համար, ոչ։ Մենք պիտի սպասենք, Հիսուս պիտի գա մեր մարմինները պիտի փոխի, մենք որդեգրությունը պիտի ընդունենք, պիտի փոխվենք մենք։ Այդ փոխվելու մասին անցյալ քարոզների մեջ խոսել էի որոշչապով։ Ունարեն գերբարանափոխությունը ասել էինք մի ժամանակ մետամորֆոսի, մետամորֆոսի։ Այսինքն, ամբողջական գերբարանափոխություն, գերբարանափոխություն, ամբողջությամբ, այդ կյանքի մեջ կենդանիներ կան, որոնք ամբողջական կամ մասնագի գերբարանափոխվում են երբեմն։ Մենք ուրիշ առիթով օրինակ ենք բերել մեդաքս շինող բոժոժը, որդը, մեդաքսի որդը, թրթուրը, ինչ է անում, իր վրա բոժոժ է սարկում, պատում է, չէ, քքուն է, պատում է, պատում է, պատում է իր վրա, ինքը մնում է մեջը, և հետո, եվ որ ժամանակը գա, մեջի ծագում դուրս է գալիս, ոչ թե որդը, թիթերը, որդը գերբարանափոխվում է թիթերի, նա որ առաջ գետնի վրա սողում էր, հիմա դուրս է գալիս և
երկինք է թրջում, վերև է թրջում։ Այսօր մենք եթե մենք գետնի վրա ենք ապրում, ոտքերի վրա, մենք մի օր պիտի սավառնենք դեպի երկինք Տերոջ առջև ելելու։ Մետամորֆոսի, մենք պիտի փոխվենք, կերպարանա փոխվենք պիտի։ Ուրեմն մենք շարունակենք դարձյալ Քարոզը, երկրորդ Գալստյան, մենք խոսեցինք ապշտակության մասին, մենք ինչ ենք տեսնում, Մատթեոս 24-42-44 համարների մեջ, Հայտնություն 16-ի մեջ, մենք տեսնում ենք, որ երբ Քրիստոս կա, անցյալ անգամ էլ էի ասել, պիտի կա այնպիսի ժամանակ, որ մենք չենք ակնկալում, մենք չենք սպասում, որովհետև Տերը ասաց, ոչ օրը գիտեք, ոչ ժամը գիտեք, մենք օրը ժամը չգիտենք, թեև Տերը մեզի նշաններ տվավ, և մենք այդ նշաններով հասկանում ենք, որ Տերոջը գալուստը շատ հեռու չի, մոտ է։ Ուրեմն, նա պիտի կա ինչպես գիշերվա գողը, գողի պես պիտի գամ ասեց։ Գողը, երբ որ գալիս է, ասեցինք, չի ձանուցում իր գալը, նա արագ որոշ նպատակի համար է գալիս, և անաղբուկ, գողը չի վերցնում ամեն ինչ, որ դա մեջ կա, կահկարասին գահույքը և այլն, հապա թանգարժեք բաները, ոսկի արձատ թանգարժեք իրերը վերցնում է, և համոզված, որ ամեն ինչ ինքը վերցրեց, արագորեն թողնում և հեռանում է։ Գողը ուրեմն չի գալիս մնալու, այլ որքան գարելի արագ հեռանում է։ Եվ անցյալ անգամ ես օրինակ էի բերել Մահերշալալ Հաշբազի վրայով, արդորալով ասպադակը արագ և գողոպուտ ճողվ է։ Եվ գողոպուտն էլ մենք ենք, գողը գալիս է թանգարժեք բաները դանելու, և Աստված ասեց, այն օրը անոնք իմս պիտի լան, իմ սեպական գանձս, դուք Տերոջը սեպական գանձն եք, պիտի գա, գողի նման պիտի գա, աշխարը պիտի չիմանա, և մեզ պիտի հափշտակի, պիտի հափշտակի, պիտի տանի։ Հետևաբար Հիսուս այս հափշտակության պիտի գա միայն իրեն սպասողներին և պիտի վերցնի։ Եվ հեսացիս ինը գլուկ 28 համար գրված է, որ ինքը առաջի անգամ մեղքի համար եկավ, բայց երկրորդ անգամ առանց մեղքի պիտի գա անոնց, որոնք իրեն կսպասեն, երկրորդ անգամ մեր մարմինների փրկության համար պիտի գա, նրանք, որ իրեն սպասում են։ Գողը ավելի շատ բան թողնում է, քան թե իրեն հետ վերցնում է։ Ուրեմն Տերը հափշտակության ժամանակ պիտի թողնի բոլոր մեղավորները և մեծ բազմություն իր ետևում։ Եվ նրանք, որ պիտի վերցնեն, վերցնի, համեմատաբար պիտի լինեն ավելի քիչ։ Եվ դրա օրինակներն էլ շատ կան, և ուրգանի օրինակով էլ Տերը խոսեց, ուրգանի օրինակը, որ երկինքի թագավորություն նման է, որ մեկը ծովը ուրգանը կկցի, և հետո կքաշեն դուրս, ուրգանի մեջ լցված կլի ձուգը, և լավերը, աղեկները ամանի մեջ կառնեն, և անշահը դուրս կշպրտեն, էլի ձովը կշպրտեն։ Եվ դրանով հասկանում ենք, որ հափշտակվողների քանակը շատ քիչ պիտի լինի, որովհետև ամբողջ աշխարհը ձովը դեռ դեղում է, դեռ որոշն էլ, որ ուրգանի մեջ են գարձեցյալ քրիստոնյաները, դրանք էլ դուրս պիտի շպրտվեն, բայց ովքեր պիտի մնան, որպես աղեկները,
հոգիից ծնված իրեն սպասող ավադացյալները, որոնք ակնկալուց սպասում ու նայում են եւ աղոթում են, ասում են արի դեր մեզի փրկի։ Ուրեմն մենք եղբայրներ, ասում է Արաքյալը, առաջին Թեսաղոնիկեցին 5:4-9, մենք գիշերվանը չենք, խավարինը չենք, որ այն օրը գողի մպես մեր վրա գա։ Ուրեմն, երբ որ ասես Տերը գողի պես պիտի գամ, դա ոչ թե մեզ համար պիտի գա գողի պես, ապա աշխարհի համար, աշխարհը պիտի չիմանա։ Երբ հապշտակությունը կլինի, հետո կիմանա աշխարհը։ Բայց մեր վրա գողի պես պիտի չգա, որտեղ դուք լուսով որդիներ եք, ասավ։ Մենք ցերեկվանն ենք, գիշերվանը չենք, ուրեմն գողի պես պիտի չգա մեզի, մենք պիտի իմանանք թե դերը երբ պիտի գա։ Թեև ժամերը, ժամանակները մենք չգիտենք, բայց դերը նշանները ցույց տվավ, եւ մենք այսօր այդ նշանները տեսնում ենք։ Մենք տեսնում ենք ներկա աշխարհի կյանքը, քաղաքական իրադարձությունները, մենք հասկանում ենք, որ Տեր Օջը գալուստը մոտ է։ Եվ Սուրբ Հոգին մեր հոգիի հետ մեր մեջ ներգործում է եւ մեզ հայտնում է այդ բոլորը։ Իրենները պիտի իմանան։ Իմիններս, ասեց Հիսուս, իմ ձայնս կլսեն եւ կհասկանան։ Եվ այն օրը, որ Աստուծո որդուն ձայնը կլսեն, մենք նրա ձայնը, ոտքի հետքերի ձայնը, մենք պիտի լսենք, մենք պիտի իմանանք, Սուրբ Հոգի մեզի պիտի հայտնի։ Այ մի համար գարտամ Ամոսի մարգարեությունից, տեսեք Ամոսը ինչ է ասում։ Ամոս 3-րդ գլուխ, 7 համարը։ Հիրավի դեր Եհովա բամը չներ, մինչև իր գաղտնիքը իր ծարաներուն, մարգարեներուն չհայտնե։ Աստված իր որդիներից բամը չի պահում։ Եվ Աստված ասեց Աբրահամին. Աբրահամ, իմ բարեկամս է, միտե նրանից ծածկեմ, ինչ պիտի անեմ։ Միտե Աստված պիտի ծածկի մեզանից, Աստված մեզի պիտի իմացնի։ Աստված նույնիսկ մի խթանի մեզի, որպեսզի մենք արթուն մնանք հոգևոր կյանքի մեջ։ Ոչ թե չքնենք, քնելը բնական է, մենք պիտի քնենք, բայց հավատացյալը նույնիսկ քնած տեղը ինքը գիտի, որ ինքը Հիսուսի աբաշխարած որդին է, հավատացյալ է։ Նույնիսկ գիշերը, որ մենք երազ ենք տեսնում, մենք երազի մեջ էլ գիտենք, որ հավատացյալ ենք։ Այնքան, որ Քրիստոսի կյանքը, հավատքի կյանքը մեզի միս ու արյուն է դարձել։ Հապշտակությունը պիտի լինի ընդրովի։ Այն ոչ միայն պիտի բաժանի հավատացյալը անավատից, այլ նաև ամուսինը գնոջից, եղբայրը քրոջից, ընկերը ընկերից։ Եվ ինչպես գրված է Ղուկաս 17:34-ի մեջ, այն օրը, եթե երկու մարդ բարգած լինի, մեկը պիտի առնվի և մյուսը թողվի։ Գարտամ մի քանի համար Ղուկասի Ավետարանից 17-րդ գլուխը, և 34 համարը։ Ձեզի գսեմ, այն գիշերը, եթե երկու հոգի մեկ անգողերի մեջ ըլլան, մեկը պիտի առնվի, մյուսը ցկվի։ Եվ եթե երկու գին մեկտեղ աղալու ըլլան, մեկը պիտի առնվի ու մյուսը ցկվի։ Եվ եթե երկու հոգի արդիմը մեջ ըլլան, մեկը պիտի առնվի ու մյուսը
պիտի ցեկվի։ Ուրեմն ինչ եղավ, ընդրություն եղավ, Աստված մեկը արավ, մեկը թողեց։ Եվ նկատեցիք ինչ եղավ։ Դեսեք, երկու հոգի մեկ անգողնի մեջ գիշերը եթե լինեն, մեկը պիտի առնվի, մեկը թողնվի։ Երկու գին աղորիքի հետ, աղորիք գիտեք, եսպես, ծորեն է լսում են, քաշում են, չէ, երկու գին, եթե աղորիքի վրա աղալու լինեն, երբ առավոտյան, մեկը պիտի առնվի, մյուսը թողվի։ Երկու հոգի արդի մեջ գեսորվան, եթե աշխատելու լինեն, մեկը պիտի առնվի, մեկը թողնվի։ Այսինքն ճիշտ հավասար ձևով չեմ ուզում ասել, ուզում եմ ասել, որ ժողովություն պիտի լինի։ Նրանք, որ հավատացյալ են, պիտի առնվեն, նրանք, որ անհավատ են, պիտի մնան։ Ուրեմն ինչ եղավ, հափշտակությունը ամբողջ երկրագունդով մեկ պիտի լինի։ Եթե երկու հոգի գիշերը քնած են, եթե երկու հոգի առավոտյան աղալու վրա են, եթե երկու հոգի արդի մեջ աշխատում են գեսորին, ուրեմն գիշերը առավոտյան գեսորին տարբերություն չունի, թե երկրագունդի մեկ կողմը գիշերը, մյուս կողմը ցերեկը, ամբողջ երկրագունդի մեկ մեջ մեկ ակնթարթում այդ հափշտակությունը պիտի լինի։ Ամեն։ Ուրեմն Հիսուս ասում է, ինչպես որ փայլակը արևելքեն գելն է, մինչև արևմուտ կլուսավորվի, այնպես պիտի լինի։ Ամբողջ երկրագունդով մեկ։ Հափշտակությունը։ Մեկ ակնթարթի մեջ։ Հափշտակությունը պիտի լինի ամենացնցող երևույթը մեր դարաշրջանի, անմիջապես եւ որ բադայի աչք գոցել բանալը, բոլոր երկրի մակերևույթով։ Եվ նրանք, որ քնած չեն, ականատես պիտի լինեն կատարվող իրադարձություններին։ Տերոջ հրամանով, հրեշտակաբերի ձայնով և Աստուծո փողով, երբ հնչվի փողը, արդյոք մարդիկ պիտի լսեն և զանազանեն, թե միայն Քրիստոսով մերացները և գենտանի եղողները պիտի լսեն։ Գիտենք, թե մի անգամ, երբ հայրը երկնքից խոսեց, Հովաննու 12:28-29 համարների մեջ, և Իսուս ասեց, «Հայր, փառավորեք ու անունդ», և վերևից մի ձայն եկավ, «Փառավորեցի ու նորեն պիտի փառավորեմ»։ Եվ չորս կողմի եղողները ասեցին, «Որոդում գլա»։ Ոմանք էլ ասեցին, «Չէ, հրեշտակ խոսեց»։ Եվ Հիսուս ասավ, «Այս ձայնը ինձ համար չեկավ, ձեզ համար»։ Ուրեմն տեսանք, որ նրանք ձայնը գարդեցին, «Որոդում է»։ Եվ ասեցին, «Հրեշտակ խոսեց»։ Եվ չիմացան իրենք։ Իմ ոչխարներս, իմ ձայնս գճանչնան, գիտեն իմ ձայնս, օդարի ետևին չեն երտար։ Մենք Քրիստոսի ձայնը գիտենք, մենք նրա ձայնը, այդ փողի հնչյունը մենք պիտի լսենք։ Նույնպես, երբ Պողոս Սարակյալը գնում էր Դամասկոս, այն ժամանակ էլ եղավ, երբ որ լույս փայլեց չորս կողմը և ձիից վար ընկավ, և ասավ, «Սողոս, Սողոս, ինչի ես հալածում» և այլն, այնտեղ Պողոսի հետ կայնող ընկերակցող
մյուսներն էլ գային, սրանք լույսը տեսան, բայց ձայնը չլսեցին։ Բողոսի հետ խոսեց վերևից, իրենք լույսը տեսան, բայց ձայնը չլսեցին։ Ուրեմն մարդիկ անավատները ձայնը պիտի չլսեն։ Բայց մենք գիտենք, Քրիստոսով մեռածները պիտի լսեն Աստծո որդվոց ձայնը, որովհետև այն պիտի լինի շատ ուժգին, թափանցող, պիտի չլինի մի գերեզման, խորը թաղված, ոչ գետնավոր մի վայր կամ բուր կամ դամբարան, երբ հասնի ձայնը Քրիստոսով մեռածներին։ Նրանք պիտի լսեն ձայնը, որ կանչում է. Արթնացեք, ով հողի մեջ քնածողներ։ Եվ այդ պիտի լինի հարության փարավանց մի առավոտ։ Ես անցյալ անգամ էլի գարտացել էի ձեզի, Եսայի 26-ից, էլի գարտանք, Եսայի 26-ը։ Սանենգի ութի մեջ ասում է, մա հավիդյան բնաջի ինչ պիտի անեմ, ու դեր Եհովա ամեն աչքի արցունքը պիտի սրպե։ Եվ 26-ի 19-ը, կու մերելներըդ պիտի ողջնան, իմ մերելներուս մարմինները, այլաբանություն չի, մարմինները, մարմինները հարություն պիտի առնեն։ Որդև գիտեք շատերը, հարության համար ասում են այլագերբություն է, այլաբանություն է, որովհետև Եփեսացի թուղթի մեջ գրված է, որ մենք, որ մեղքերի և անցանքների մեջ մեռած էինք, ինքը մեզի կենդանացրեց, հարություն տվավ։ Սա մեղքերից հարություն առնելն է, մարդը երբ որ աբաշխարում է, ինքը հոգևորապես հարություն է առնում, փոխվում է կյանքը։ Ամեն ինչը դրան չենք կարող վերագրել, բայց նյութական մարմինի հարությունը գա, իմ մերելներուս մարմինները։ Եվ որ Քրիստոս մերելներից հարություն առավ, գիտեք ինչ եղավ, չի, այնտեղ գրված է Մատթեոս ավետարանի մեջը, որ շատ սուրբ ննջեցյալների մարմինները հարություն առան, և Հիսուսի հարությունից հետո սուրբ քաղաքը մտան և շատերին երևցան, այլաբանություն չի, սուրբ ննջեցյալների մարմինները հարություն առան։ Իմ մերելներուս մարմինները հարություն պիտի առնեն, արթնացեք, ով ու ծնծությամբ երկեցեք, ով հողի մեջ մնագողներ, քանզի կու ցողը խոդերու ցող է, ու երգիր իր մերելները դուրս պիտի նետե։ Հովաննու ավետարանից էլ գարտանք, 5-րդ գլուխը, տեսնենք Տերը ինչ ասեց այնտեղ։ Եվ 28 համարը, ասոր վրա մի զարմանակ, վասնձի ժամանակ պիտի գա, երբ բոլոր գերեզմանների մեջ եղողները անոր ձայնը պիտի լսեն ու դուրս պիտի գան։ Եթե մեր խելքը չի հասնում, ոչինչ, մենք հավատանք, որդև նրանք, որ հավատ չունեն, արարգությունները շատ են, որդև նրանք ոչ աստո գոյության են ավադում, ոչ սուրբ գիրքերը գիտեն, ոչ էլ աստո զորությունը գիտեն, չէ գիտեն։ Աստո որդվուտ ձայնը պիտի լսեն գերեզմաններից դուրս պիտի գան։ Մենք հավադում ենք սրան, պարկ աստո։ Ուրեմն, պարավորյալ այդ օրվա առավոտին, երբ փողը հնչվի, օդը լեցում պիտի լինի Քրիստոսով մեռածների հոգիներով, որոնք հետ երգիր պիտի գան, որտեղից իրենց երկրորդ հանգրվանից, ետ պիտի դառնան, մինչև գերեզմանները,
որբեսի իրենց փառավորյալ մարմինները ստանան։ Ուրեմն իրենք երկրորդ հանգրվանից պիտի գան ննջեցյալների հոգիները, երկրորդ հանգրվանից պիտի իջնեն օդի մեջ, այն օրը օդի մեջ բյուրավոր հոգիներ պիտի լինի, փրկվածների հոգիները, նրանք վար պիտի իջնեն, որպեսզի գերեզմաններից իրենց մարմինները առնեն։ Մի քիչ սրանց մասին էլ խոսենք։ Անշուշտ մենք ուրիշ առիթով խոսել ենք այս բաների մասին, բավական դարիներ առաջ, ձեզանից շատերը գիտեք և ծանոթ եք այս պաստարին նկարինել, բայց էլի էլ պետք է որ վերհիշենք մենք, պետք է նորոգվենք մենք, չիմացողները պետք է որ իմանան այդ մասին։ Երբ ասում ենք երկրորդ հանգրվան, մարդու կյանքի երկրորդ կայանը, մենք իմանանք ինչ է սա։ Այն ենք ասում, որ յուրաքանչյուր մարդ, լինի հավատացյալ կամ անհավատ, իր կյանքը երեք շրջաններ ունի, ինքը ունի կյանքի երեք հանգրվաններ, որոնք են, առաջինը, առաջի հանգրվանը մարդու սկսվում է ծնունդով և վերջանում է մահով։ Սա իր կյանքի առաջի հանգրվանն է։ Անհավատի համար էլ ուրիշ չկա, բայց մենք շարունակում ենք։ Մարդու երկրորդ կյանքի հանգրվանը սկսվում է մահից հետո, մահով, և վերջանում է մերելների հարությամբ։ Սա մարդու կյանքի երկրորդ հանգրվանն է։ Մարդու երկրորդ հանգրվանը սկսվում է հարությունից հետո, կարևոր չի հավատացյալ է, թե անհավատ է, որտև բոլոր մարդիկ հարություն պիտի առնեն, ոմանք հավիտենական կյանքի համար, ոմանք հավիտենական դատավարդության համար։ Ուրեմն երրորդ հանգրվանը սկսվում է հարությամբ և չի վերջանում, չորրորդ հանգրվան չկա։ Միայն կա մի տարբերությամբ, որ նրանք, որ հավատացյալ են, մնում են հավիտյան դերոջի հետ, նրանք, որ անհավատ են, դադվում են, ենթարկվում են երկրորդ մահվան։ Ինչ էր առաջի մահը, մեր հոգիները զատվում են մարմնից, սա մահ է։ Ուրեմն նրանք դադվելով ջերմակատորի առջևը, ենթարկվում են երկրորդ մահվան, դարձյալ իրենց դադված մարմինը, ծծումբով գրագի լիճը գնալով այրվում է մարմինը, գազի է վերածվում, և որպես անձ և հոգի հավիտյան մնում է այնտեղ, իր երրորդ հանգրվանը վերջանում է այնտեղ, իսկ հավատացյալինը դերոջ է հետ հավիտյանս հավիտենից։ Ուրեմն տեսանք, մարդը ունի կյանքի երեք շրջաններ, երեք հանգրվաններ, երեք կայաններ։ Մեզ համար ամենակարևորը եղողը առաջի հանգրվանն է, որովհետև մեր կյանքի մնացած հանգրվանները, կայանները կախված են, թե մենք առաջի հանգրվանի մեջ ինչ ձևով անցկացրինք մեր հոգևոր կամ անհավատ կյանքը։ Եթե մենք Քրիստոսով փրկվեցինք, երանելի ենք։ Եթե մենք Քրիստոսով չփրկվեցինք, մեր վերջը, երրորդ հանգրվանը գորուստ է մեր։ Այնպես որ մենք ավելի ուշադիր պիտի լինենք ներկա կյանքին, որ մենք պատրաստվենք, այդ փոփոխությունը գրենք, մտնենք Աստծո թագավորությունը և հավիտյանս հավիտենից Աստծո հետ ապրենք։ Ուրեմն այն օրը օդի մեջից պիտի գան, երկրորդ հանգրվանից պիտի գան, որպես իրենց մարմինները ստանան։ Որտեղ այդ երկրորդ հանգրվանը։ Հիմա գուզեմ այս պաստարի միջոցով ձեզի որոշ բացադրել, թե երկրորդ հանգրվանը
ասելով ինչ ենք ուզում ասել կամ որտեղ է։ Դեր երևում է բոլորիդ։ Մի քիչ փոքր է իհարկե, դեր ունեցողների համար այնքան հստակ չի, բայց ընդհանուր պատկերը կարծում եմ, որ լավ է, հստակ է եւ կարելի է տեսնել։ Ուրեմն նախ եւ առաջ որոշ ծանոթացնեմ պատկերի հետ ձեզի։ Այստեղ գրված է հոգեղեն աշխարհը։ Ուրեմն մենք տեսնում ենք այստեղ պատկերը, սա երկրագունդն է ցույց տալիս։ Այս մասը գերեզմանն է։ Գերեզման, որտեղ որ մեր մարմինները դրվում են մեր մահից հետո։ Այստեղ գա երեք խաչերը, Քրիստոս եւ Աչակողմյան Զախարգողմյան ավազակներն են։ Մենք տեսնում ենք այստեղ ներկա դրախտը կամ երրորդ երկինքը, առաջին երկինք, երկրորդ երկինք, երրորդ երկինք, Քրիստոս Աստծո աջ կողմը եւ Քրիստոսի աջյանը, երբ որ ապշտակություն լինի վերևը երկինքի օդի մեջ, հավատացյալները պիտի գնան Քրիստոսի աջյանը դատվելու։ Եվ վերջում մեծ ճերմակ աթորը, որտեղ որ մեղավորները բաշիվ բիդան եւ բիդի դադաբարդվեն։ Ուրեմն մենք տեսնում ենք այստեղ երկրի ընդերքը, երկրագունդի ընդերքը։ Իմա անավատների մասը կարող է ծիծաղալի լինի, բայց մի օր իրենք պիտի տեսնեն, թե ամեն բան իրականություն էր եւ իրենք արհամարել էին։ Մենք այստեղ ինչ ենք տեսնում։ Սա գետնի դագը եբրայերեն կոչվում է շեոլ։ Շեոլը գետնի դագն է, գերեզմանը չի։ Դեև շատերը կարծում են, որ շեոլը գերեզմանն է, բայց շեոլը գերեզմանը չի։ Եբրայերեն գերեզմանը գեբր է, գերեզման, որտեղ մարմինն են դնում։ Բայց գետնի դագը շեոլն է։ Հունարենը հադեսն է, հադես։ Երկրի խորքը, ընդերքը, հադես։ Գերեզմանը հունարեն մնեմիոն, տարբեր են սրանք։ Մենք այս ամբողջին հայերեն ասում ենք սանդարամետ, հայերեն բառը սանդարամետ է։ Եվ Ֆիլիպացի ստեղծի մեջ գրված է, որ բոլորը Քրիստոսի արջևը ձունք պիտի գրգնեն, վերը եղողները երկրի վրա եւ սանդարամետի մեջ եղողները, բոլորը պիտի խոստովանեն, որ Հիսուս Քրիստոս Տեր է օր բարքի համար։ Այս բոլորի մենք ասում ենք դժոխք։ Սա սանդարամետը անդրշիրիմյան աշխարհն է, սապտերենյան, գերեզմանից այն կողմ։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ սա տարբեր բաժիններ ունի գետնի դագը։ Այստեղ դրախտ է կոչված արդարների գայանը, մինչև Քրիստոսի հարություն առնելը։ Այստեղ դժոխք է գրված մեղավորներ անձերի գայանը, եւ այստեղ մեծ անդունդն է, անդունդի գուբը, որտեղ որ հազար տարի Սատանան պիտի գապվի այնտեղ։ Այս երկուսի միջև անդունդը գա։ Այստեղ գա դարդարոսը, աբստամ հրեշտակների բանդն է սա, որ Պետրոս Արաքյալն է գրում, որ ջրեղեղի ժամանակ աբստամ հրեշտակները մարդոց աղջիկների հետ խայտարակություն գործեցին եւ ասված ջրեղով գործանեց, եւ նրանք բանդարգվեցին այդ հրեշտակները այստեղ, վերջում սրանք դուրս պիտի գան ջերմագատորի առջեւ պիտտադվեն եւ պիտի գնան ձձումպով վարած գրագի լիճը, վերջի գայանը այստեղ է։ Ուրեմն համարոտ այսքանը բացադրեցի։ Հիմա ասեցինք երկրորդ հանգրվանը, մարդու երկրորդ հանգրվանը, տեսնենք թե որտեղ է դա։ Բողոս Արաքյալը
Սաղմոսից օրինակ է վերցնում 68 Սաղմոսը եւ 18 համարը, որտեղ գրված է որ բարձր ելար, գերությունը գերի արիր եւ մարդուց բարգևներ դվիր։ Նաեւ աբստամբներին էլ։ Այդտեղից օրինակ է առնում այսօրվա ընթերցումը, որ եղավ, եղբայրը գարտած, Եփեսացի 4-րդ գլխի մեջ, այնտեղ գարտած, այնտեղ գրված է. Բարձր ելար, գերությունը գերի արիր եւ մարդուց բարգևներ դվիր։ Ուզում էր բարգևների մասին խոսա հարակյալը։ Բայց ասում է հարակյալը, այ ելավ ասել է ի՞նչ է։ Բարձր ելար, բայց այ ելար ասել է ի՞նչ է։ Միայն թե այն, որ ելավ, նույն ինքն է, որ ամենեն վար է իջավ։ Հիսուս ամենեն վեր ելելուց առաջ ամենավար է իջավ երկրի խորքերը, որովհետև Հիսուս նախքան հարություն առնելը, որպեսզի ինքը վեր ելի, հոր աջ կողմը նստի, նախքան հարություն առնելը ինքը իջավ Շեոլը, սանդարամեդը, գետնի դագը, այստեղ իջավ։ Այստեղի վրայով էլ սխալ գաղապարներ կան։ Ես ձեզի քարոզել եմ ուրիշ անգամ, դուք գիտեք։ Նրանք կարծում են, որ Հիսուս եկավ գետնի դագը այստեղ աբստամբներին իր հաղթանակը ցույց տալու։ Շատ սխալ է։ Հիսուս այդպիսի բանի համար չեկավ։ Հիսուս եկավ արդարների հոգիները փրկելու համար։ Երբ ինքը խաչի վրա էր, խաչված էր, գանված էր, մենք տեսնում ենք աջակողմյան, ձախակողմյան ավազակները, եւ աջակողմյան ավազակը ինչ ասեց Հիսուսին, դեր ասեց, հիշե, ինձի եւ պարքու թագավորությունովդ գաս։ Եվ Հիսուս ասավ, ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում, այսօր ինձ հետ դրախտի մեջ պիտի լինես, այսօր, եւ նույն օրը ինքը իջավ սանդարամեդը։ Ուրեմն Հիսուսի ժամանակ դրախտը սանդարամեդի մեջ էր։ Եվ Հիսուսից առաջ եղող բոլոր հավատացյալների հոգիները սանդարամեդի այս բաժինն էին, որը գոչում է դրախտ։ Եվ Հիսուս իջավ այստեղ, որպեսի զղջացող ավազակին դիմավորի այնտեղ։ Ուրեմն արդարների հոգիները սանդարամեդի այս բաժինն էին, որը գոչվում էր այն ժամանակ դրախտ։ Ինչու համար այստեղ էին նրանք, որովհետև դեր մարդկանց Ադամի սերունդին քավություն չէր եղել, արյուն չէր թափվել, մարդ եւ աստված չէին հաշտվել։ Հիսուս դեր հարություն առնելով վեր չէր գնացել։ Ուրեմն տեսնում ենք, որ այն ժամանակ դրախտը այստեղ էր, արդարների գայանը, որը նաև գոչում էր Աբրահամի գոգը, ըսված տեղը։ Ճիշտ սրան հակառակ դժոխ կգար այնտեղ, որտեղ որ Հիսուս Մեծադան եւ Ղազարոսի արագը պատմեց, եւ տեսանք, որ երկուսն էլ մեռան, թաղվեցին, Ղազարոսն էլ մեռավ, Մեծադունն էլ մեռավ, եւ հրեշտակները, քանի որ հավատք ուներ աղքատ մարդը Ղազարոսը, հրեշտակները առան Աբրահամի գոգը դարան այստեղ։ Բայց Մեծադունի համար գրված չէր, որ հրեշտակները դարան եւ այլն, մեռավ ու թաղեցին։ Իրանք կարծում էին, որ անավատները թաղեցին նրան, բայց Հիսուս ասում է, որ մարմինը գերեզմանի մեջ մնաց, բայց ինքը դժոխ կիջավ, ոչ կրակով վարած կրակի լույսը, ապա դժոխքը, սանդարամեդի այն բաժինը, գնաց այնտեղ եւ դանջվում էր, եւ հերույից աչքերը բացեց, տեսավ Աբրահամը եւ աղքատ Ղազարոսը նրա գիրգը նստած, եւ աղաչեց, խնդրեց, որ Աբրահամը ղրգի նրան, որպեսզի իրեն
զովացնի, որտեղ այրվում եմ այստեղ։ Ուրեմն այստեղ գիտակցություն կար։ Ուրեմն մարմինը մնաց գերեզման, իրենք ինքնագիտակից էին դեր։ Իրենք ինքնագիտակցությունը չէին գործել, տեսնում էին, լսում էին, զգում էին ավելի շատ, քան թե մենք մարմնով ապրողներս։ Եվ Աբրահամը ասա, որդյակ, մեր եւ ձեր միջև մեծ անդունդ կա, որ մեկը այնտեղից այստեղ չի կարող գալ, այստեղից էլ այնտեղ չի կարող գնալ։ Եվ այսպես մենք տեսնում ենք, որ որևէ մեկը, որևէ մի Սուրբ Կոչեցյալ, որևէ մի եկեղեցի հոգեհանգիստներ անելով չի կարող մեկին այստեղից այնտեղ տեղափոխել։ Մայիսը դա որևէ փոփոխություն անհնարին է։ Դրա համար ասում ենք, որ մեր կյանքի առաջին շրջանը, առաջին հանգրվանը շատ կարևոր է։ Եվ ոչ էլ մարդը քավարան գնալով կարող է ինքը իրեն քավել։ Որտեղ Հիսուս մեկ անգամ քավություն կատարեց ընդմիշտ։ Ուրեմն որոշ պարզ եղավ մեզի։ Երբ Քրիստոս երրորդ հարություն արավ մերելներից, ինքը հայտարարեց, ասավ. Ես նայեմ, որ մերա, եւ ահա գենտանի եմ Հավիդյանս Հավիդենից, եւ ես ունեմ մահվան դժողքի բանալիները։ Քրիստոսը մերավ խաչի վրա, արյունը տապվեց, քավությունը գադարվեց, հաղթանակը գադարվեց, եւ մահվան ու դժողքի բանալիները։ Մահը գերեզմանն է, դժողքն էլ գետնի դագը։ Մահվան ու դժողքի բանալիները ինքը ունի, ինքը կարող է միայն աստեղից ազատել։ Մինչև այսօր որևէ մեկը իր անձը չի կարողացել դժողքից, գերեզմանից ազատել։ Միայն Հիսուս ինքը իրավունք ունի, որտեղ այդտեղի բանալիները ինքը իրավունք ունի։ Եվ գիտենք, որ դուր ունի, եթե բանալի կա, դուր էլ կա, կարող է այնտեղից ազատագրել։ Ուրեմն, երբ որ Հիսուս երրորդ օրը հարություն արավ ինքը, իրեն հետ միասին արտարների հոգիները ազատագրեց այնտեղից և տեղափոխեց երրորդ երկինքը, որը ներկա դրախտն է հիմա, այստեղ։ Ուրեմն, մեղավորները, երբ որ հիմա մահանում են, մարմինը դրվում է գերեզման, իրենք իջնում են այստեղ։ Եվ պիտի մնան այնտեղ, մինչև որ սլակներով ցույց է դրված։ Ջերմակատորի առջև պիտի դատվեն և պիտի իջնեն ծծումբով արած կրակի լիճը։ Քրիստոսի հարությունից հետո, երբ որ տեղափոխվեց, հավատացյալները այլևս այստեղ չեն գնում, այստեղի դրախտը հիմա Աբրահամի գոկը ասված տեղը դադարգ է։ Հավատացյալները իրենք գնում են երրորդ երկինք, ներկա դրախտը, այսինքն երկրորդ հանգրվանը մարդու։ Երկրորդ հանգրվանը այդտեղ է։ Ու երբ որ ժամանակը գա, փողը հնչվի և մերելները պիտի կենդանանան, մենք տեսանք արտարների հոգիները պիտի իջնեն գերեզմաններից իրենց մարմինները առնելու համար։ Ուրեմն որոշապով ծանոթացանք մենք։ Հիմա որտեղ պիտի ասեն, որ մարդիկ անավատները, ախր գերեզմանի մեջ ինչ չկա, որ տարիներով այդտեղ մերել են, պտտել են, հող է դարձել, մարդիկ գազաններից հոշոտվել են և ոմանք էլ ձովի մեջ նավը խորդակվի ընկել են և շնաձգերը իրանց կերել են և այլն։ Կարևոր չի, եղբայրներ, քույրեր, դա կարևոր չի։ Մարմինը, այդ նույն մարմինը պետքություն չունի մարդը այլևս։ Ինքը նոր մարմին պիտի ստանա, բայց օրենք է, որ ինքը պետք է, որ
գերեզմանից հարություն առնի, գերեզմանները պիտի բացվեն եւ հարություն պիտի առնեն, այդ բարերը գործածվում են, որովհետեւ Աստծո սահմանած օրենքները կան, այդ օրենքները չեն փոխվում։ Դու որտեղ ցանեցիր, այնտեղից պիտի բուսնի։ Եվ առաքյալ օրինակ տվավ։ Ծորենի հատը, եթե չմեռնի, ինք մենակ կմնա, բայց եթե մեռնի, այն հատը, որ դու տնգում ես, նա չէ, որ պիտի հարություն առնի, հապա ուրիշ մարմին մը, բայց կյանքը անդեղից պիտի սկսի։ Եվ մենք տեսնում ենք մարդու կյանքը անխորդակելի է, մարմինը մերավ, հոգին ու ինքնագիտակցությունը հավիտենական են, սրանք երբեք չեն ոչնչանում, երբեք, նրանք հավիտյան մնայուն են։ Եվ ասված նոր մարմին պիտի դա, պայմանով, որ այնտեղից գերեզմանից հարություն պիտի առնի։ Եվ վերջում գրված է, ձովը իր մեջի մերելները դվավ։ Եվ ամենը դուրս պիտի գան։ Իրենց մարմինները պիտի առնեն, մենք էլ մեկ անգնթարթի մեջ, ինչպես ասեց առաքյալը, պիտի հափշտակվենք երկինք։ Եվ այնպես Տերոջի հետ միասին պիտի լինենք։ Ես մի գրություն էի գարտացել ձեզի դարիներ առաջ, ուզում եմ այդ էլ գարտալ և ձեզի վերջացնել։ Ուրեմն հավատացյալ, երբ որ մեռնում է, մտնում է իր կյանքի երկրորդ հանգրվանը, օդի մեջից գնում է։ Երբ հավատացյալը ննջում է դերոշմով և գնում է երկինք, ի՞նչ է լինում։ Առաջին փորձառությունը մայից հետո։ Երբևէ մտածել ենք, թե ինչ կարող է պատահել արդարներին մայից հետո։ Առաջին 5 րոպեում։ Մինչև ուղարկավորությունը պատրաստվելը, երբ մարմինը դրված է սեղանին և բարեկամները արդեն իմացան, որ դու կամ ես մերել ենք, ննջել ենք։ Դու միայն 5 րոպե առաջ մայիցդ դուրս եկար, մարմնիցդ դուրս եկար և արդեն հասել ես դրախտ։ Եվ գիտես թե, որտեղ պիտի անցկացնես քո հավիտենությունդ։ Դրախտը այնտեղ, երկրորդ հանգրվանը։ Այժմ տեսնենք, թե ինչ պիտի լինի մեր փորձառությունը առաջին 5 րոպեում։ Մեր առաջին փորձառությունը պիտի լինի այն, որ մահը շատ դյուրին մի բան է։ Գարդես այս սենյակից այն սենյակը մտնելու նման, և մենք վախենում ենք, որ պիտի մեռնենք։ Այն նման է ննջել և արթնանալ մի ուրիշ գեղեցիկ աշխարում, որտեղ չկա մահվան շուկի հովիտը իր ուրվագաններով և սարսափ ազդող դևերով, բայց այնտեղ ձարայում են հրեշտակները, որպեսի քեզ շքախմբով առաջնորդեն դեպի երկնային դրախտը։ Ինչպես որ մենք տեսանք, երբ որ աղքատ Ղազարոսը մահացավ, հրեշտակները առան և այն ժամանակվա դրախտը դարան։ Ինչ ուրախալի պիտի լինի մեզ հանդիպել մեր պաշտպան հրեշտակին, որը դիտում էր մեր երկրավոր կյանքը, և այդ վճռական պահին, երբ մենք օգնության կարիք ունենք, մեզ միայնակ պիտի չթողնի, հասցնելով մեզ մեր երկնային բնակարանը։ Եբրայցից 1:14, և հրեշտակները սպասավորող հոգիներ են, որոնք կխրգվեն անոնց, որոնք փրկությունը պիտի ժառանգեն։ Մեր երկրորդ փորձառությունը պիտի լինի այն գիտակցությունը, որ մենք մեր երկրավոր մարմինը թողել ենք հետևում իր բոլոր դգարություններով, չարչարանքներով, վախերով, դարաբանքներով, և այժմ ունենք մի մարմին բացարձակ զորավոր և հարմար։ Հիմա երբ որ ասում ենք մարմին, մենք նկատի պիտի ունենանք, որ ոչ թե այս նյութական մարմինը, որտեղ երկրորդ հանգրվանում
ան մարմին են այնտեղ, գիսադեն։ Բայց մեր հոգին իր վրա մարմին ունի, այսինքն մարդու ինքնագիտակցությունը, եսը, սոլը մարդու։ Համ հունարեն ֆսիխի են ասում։ Մենք չունենք այդ բառը, ասում ենք եսը, ինքնագիտակցությունը։ Դա որպես մարմին ունի իր վրա, իր զգայերանքներով, իր ամեն ինչով։ Դրա համար էլ մեծադունը այնտեղի ճանաչեց Աբրահամին էլ, Ղազարոսին էլ եւ խոսեց։ Ուրեմն բացարձակ եւ զորավոր մի մարմին եւ հարմար, որը կարող է մուտք գործել երկնային թակավորությունը, որտեղ մենք պիտի բնակվենք հավիտյան։ Մեր երրորդ փորձառությունը պիտի լինի այն, որ մենք սրընթաց վեր ճամփորդող մի էակենք եթերի միջով դեպի գեղեցիկ այն երկիրը, որի լուսավորությունը ավելի պայծառ է, քան արևինը։ Երբ որ մենք հասնենք այնտեղ, պիտի տեսնենք մեզ ընդառաջ եկող հրեշտակներ, առաջնորդելու մեզ մեր բնակարանը, որոնք նաև պիտի երկեն։ Երանելի են անոնք, որ անոր պատվիրանքները կբահեն, որպեսի գենած ծարի վրա իշխանություն ունենան եւ դռներեն ներս քաղաքը մտնեն։ Երանելի են այն մերելները, որոնք տերոչմով կննջեն զայսկսե հոգին, որ իրենց աշխատություն հանգստանան եւ անոնց գործերը գերտան իրենց յետևեն։ Մեր չորրորդ փորձառությունը պիտի լինի այն, որ մենք նոր մի միջավայրի մեջ ենք, որի մտնոլորտը սեր է։ Այնտեղ չկա ներդաշնակությունը խանգարող որևէ մի բան, այնտեղ իշխողը սրբությունն է եւ Աստծո սերը միայն։ Մեր հինգերորդ փորձառությունը պիտի լինի այն զգացումը, որ մենք Հիսուսի մոտ ենք, եթե մենք նույնիսկ չտեսնենք նրան։ Նրա ներկայության զգացումը պիտի ունենանք մենք։ Մենք պիտի ունենանք նրա մոտեցության ջերմ զգացումը։ Մեր վեցերորդ փորձառությունը պիտի լինի հանդիպում մեր սիրելիների հետ։ Հավանաբար նրանք տեղյակ չեն, թե ինչ է կատարվում երկրի վրա, բայց մեր բահաբան հրեշտակները հաղորդակցվում են մեր հարազատների հետ, հնարավոր է, որ նրանք դեղեկացնեն մեր գալուստը եւ նրանք պիտի սպասեն, որպեսի մեզ դիմավորեն։ Ինչ լավ պիտի լինի։ Մեր յոթերորդ փորձառությունը պիտի լինի հանդիպում սուրբերի հետ, որոնք մեզ առաջնորդեցին երկնային փառքը, ինչպես մարգարեներ, առաքյալներ, մեր ժամանակվա հոգևոր առաջնորդներ, մեզ բարի խրատ տվողներ, նրանց հետ պիտի հանդիպենք։ Ես իմ մտքիս մեջ երեք անձնավորություններ ունեմ, որ այնքան փափակում եմ նրանց տեսնել։ Առաջինը անշուշտ Քրիստոսն է, երկրորդը Բողոս առաքյալն է, եւ երրորդը երկու նախնի հավատացյալներ կան, որոնցից շատ բան եմ սովորել, եւ նրանք մեռած են, չկան հիմա։ Այս բոլոր փորձառությունը հնարավոր է չբադայի առաջին 5 րոպեի մահից հետո, բայց անգասկած այդ բաները պիտի բադահեն, մինչև մեր թաղման արարողությունները կատարվի եւ մեր մարմինները հանգչեն գերեզմանում։ Իսկ մենք երկրորդ հանգրվանում սպասենք, երկրորդ հանգրվանում մինչև հարության ժամանակ ստանալու համար մեր հոգեղեն մարմինները։ Դերը մեր բոլորիս արժանացնի այդ օրվան իր փառքի համար, ամեն։